որ կոմատը ոչ չի ճարեցի հայրն էր ապրան ապիկը որ գեր էր բաշխում այսպես ասեմ ընտանեկան բիզնես ունի այս ճիշտ է ասել դինա ասա քաղաքը հիմա դասել է Թուրքիայի տարածքում առաջարկման հանրապետության մեջ է դեր 100 տարի առաջ հետո դա պատրաստ եղավ 10 մնաց Թուրքիայի տարածքում այսա այն քաղաքը 10 Այստեղ է ծնվել, ապրել է Երուշե Չարենցը։ Ես կարծում եմ Երևանը Արևմտյան Հայաստանում։Չի պահպանել է տարիներից, այստեղ հիմա փակա, այստեղ թանգարանի ֆոնդն է, արխիվը, այստեղ այցելուներ չեն, այս կողմում տան մուտքն է, այստեղից է բանաստեղծում ու ինչ են, դուրս գալիս ու ամենասկզբում նաև այցելուները։ Սանի արևահան բարն եմ սիրում, մերի սազի ողան լար, լսկված գարն եմ սիրում, արանման ծաղիրների ու հարդերի բուրել արանան, Հոցել, արյունական